Լիկա Սալմանյան անուն-ազգանունը առավել հայտնի էր տարիներ առաջ։ Հարազատ թշնամի սերիալից հայտնի դարձած դերասանուհու կարիերան կարճ տևեց։ Հիմա դերասանուհին զբաղվում է դիմահարդարմամբ և ունի իր գեղեցկության սրահը։ Ինչպես Լիկան է նշել, քչերը գիտեն, որ ինքը երկու քույր ունի։ Նա հրապարակել է իր քույրերի լուսանկարները։ Լիկան նաև բացահայտում է արել, նշելով, որ իր մայրը ուկրաինացի է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։